Վայելու սարգերի հեռուստադիտողներ, եթերում վատ սենյակներ, շնորակալություն օրը Ֆորտունա Մարզայինի հետ սկսելու համար, և մենք հուսով ենք ու համոզված, որ այսօրվա օրը ձեզ համար կլինի գեղեցիկ արևոտ և անակնկալներով լի օ, բարի լույս և բարի առավոտ։ Բարի լույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր մա առավոտը սկսում են բաց սենյակի հետ, ինչու ենք այսպես բարի լույս, բարի առավոտ, բարեկամներ, բետարով շատ բարեր օգտագործում, որովհետև այսօր ոչ պաշտոնական, բայց այսօր բարևի միջազգային օրն է, բարև ձեզ ու մեզ ծանոթ անծանոթ մեր բոլոր սիրելիներին, ողջույն։ Այո, հարգելի հեռուստադիտողներ, ինչպես նշեց Թաթուլը, այսօր բարևի ոչ պաշտոնական միջազգային օրն է և մենք պետք է անդրադառնանք բարևի պատմությանը։ Եվ այսպիսով բարևի պատմության մեջ առաջինը դատարկ ձեռքերի ցուցադրումն էր և այսինքն այսպես դատարկ ձեռքը բարձրանում էր վերև և թափահարվում էր, դա ցույց էր տալիս, որ մարդիկ միմյանց բարևում են և իհարկե ամենակարևորը, որ զինված չեն։ Իսկ դրանից հետո արդեն բարևի ձևը փոխվեց, գնաց դեպի գրկախառնությանը։ Սակայն պետք է ասենք, որ գրկախառնությունը այսպես ասված իծն է եկած գիծ է, քանի որ մանուկ երեխան նույնպես գրկում է իր մորը և դրանից հետո արդեն բնազդով, սակայն մարդիկ գրկախառնության միջոցով փորձում էին միմյանց բարևել, իսկ ահա գրկախառնությունից հետո առաջ եկավ նաև ձեռքսեղմումը, ձեռքսեղմումը նույնպես ցույց էր տալիս, որ մարդը զինված չէ և իհարկե այդտեղ ֆիզիկական ուժներ նաև գործի դրվում, ձեռքսեղման քանակի համաշխարհային ռեկորդը գրանցվել է 1977 թվականին, քաղաքապետը մեկ օրվա ընթացքում սեղմել է 11,000 քաղաքացու ձեռք, իսկ տևողությամբ տեղի է ունեցել 2013 թվականին, երբ հայ և թուրք դերասանները 43 ժամ ձեռք են սեղմել։ Իհարկե պետք է նշել, որ մուսուլմանական երկրներում տղամարդը և կինը միմյանց չեն կարող ձեռք սեղմումով բարևել, իհարկե նաև Հայաստանում չէ, այդպես տարածված չէ, որ տղամարդը կնոջ ձեռք սեղմումով բարևի։ Հիմա կարելի ասել մի քիչ այդ կարծատիպը չկա, որովհետև ավելի շատ բարևում են, նաև հատկապես հարազատական շրջապատում բարևում են ձեռքով, բայց իրոք կար ժամանակ, նույնիսկ երբ որ խնջույքի սեղան լինում, կանայք մի տեղ էին նստում տղամարդիկ, մինչդեռ, բայց քավլիցի ինստում է հիմա ավելի շատ այսպես ինստում է գյուղական շրջաններում է քիչ թե շատ պահպանվել, քանի որ ավանդական այսպես ընտանիքի կերպարը հայկական այնտեղ են ավելի շատ պահպանվում, բայց հիմա տեսնում ենք, սակայն ամեն դեպքում ձեռք սեղմումը պետք է նկատենք, որ ավելի շատ տղամարդկանց մոտ է գործում, քան թերևս տղամարդկանց։ Այո, և ձեր սեղման հետ կապված, հարգելի բարեկամներ, կա հետաքրքիր այսպես հետազոտություններ, նաև ժեստերի հետ կապված, թե օրինակ ձեռքի սեղմում տարբերակներով ինչ տարբերություններ կան և ինչպես կարելի է կռահել, օրինակ թե այդ մարդը ինչի նկատի ունի, օրինակ անց ենք ասրել, օրինակ տնօրենների հետ, այսպես ովքեր որ կառավարման այսպես ոլորտում են աշխատում, անց ենք ասրել հետազոտություն և տեսել են, որ բոլոր այդ տնօրեններից օրինակ 50-ից ընտրված 42-ը ձեռքի սեղման ժամանակ օգտագործել են այս տարբերակը, այսպես վերևից են բարևել, հարգելի բարեկամներ, դա ցույց է տալիս, որ նրանք այսպես վերևում են և առաջինն են նրանք այսպես իրենց ձեռքը մեկնել նրանց, որովհետև նաև դա ցույց է տալիս, որ նրանք նախաձեռնող են, նաև բաց են իրենց այսպես առաջարկների համար լսելու, թե հետո թե նրանք, այո, ծանոթությունների, բայց այսպես երբ որ դու ափդ այսպես փակ ես պահում և վերևից ես բարևում, դա ցույց է տալիս, որ դու այդ ոլորտում կամ այդ սենյակում դու ես տերը, նաև կա այսպիսի բարևի տես, երբ որ դու բարևելիս, այսպես ափդ բաց ես անում, երբ որ ափդ բաց ես անում, հարգելի բարեկամներ, դա ցույց է տալիս նաև, որ դու հնազանդ ես, ինչ որ նաև ազատ ես լսելու, հասկանալու և փոխզիջումների կարող ես գնալ, և երրորդը, հարգելի բարեկամներ, դա սովորական այսպես ուղահայաց բարևի ձևն է, երբ որ մենք բարև ենք տալիս և ուղահայաց, դա ցույց է տալիս մարդկանց մոտ հավասարակ շռությունը, ցույց է տալիս և առօրյական այսպես բարևի ձևը, որ պարզապես ոչ մի առանց միտումների կամ ինչ-որ ցանկությունների մարդիկ պարզապես բարևում են միմյանց, բարև արդին է և շարունակում են իրենց օրը, բայց իմ համար ամենակարևորը, հարգելի բարեկամներ, դա ոչ թե ձեռքի ջերմությունն է կամ կան մարդիկ, որ այսպես ինչ-որ պինդ սեղմում են, չգիտեմ ինչ են ուզում ցույց տալ, այո, ինձ համար ամենակարևորը ձեր սեղմումից հետո իրար նայել ու ժպտալն է, հարգելի բարեկամներ, ինձ թվում է բարևի ամենակարևոր լավ դրական էմոցիաներ այսպես հաղորդելուց բացի այն, որ չգիտես թե որտեղ ես եղել և ինչ բակտերիաներ մատակարեցիր քո դիմացինին, նաև ժպտաս և հաճելի տրամադրություն մաղթես նրանց։ Իսկ մենք հարգելի հեռուստադիտողներ ժպտալով և հաճելի տրամադրությամբ շարժվում ենք առաջ և ինձ թվում է այս ամենին պետք է լրացնին նաև գեղեցիկ երաժշտական կատարումը, որը իհարկե մեզ կառաջարկի մեր ռեժիսորը, գնացինք։
Եվս մեկ անգամ ասում ենք բարի լույս և բարի առավոտ, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնենք, որ մեզ կարող եք հետևել նաև on-line հարթակներում www.fortunatv.am և մեր YouTube-յան կայքեջը Fortuna1TV։ Շարունակում ենք մեր առաջին բաժնում գտնվող թեման, այսինքն բարևի պատմությունը, և հասել ենք այնտեղ, որտեղ որ բարևում էին խոնարհման միջոցով, իհարկե մեր ժամանակներում այդ խոնարհումը չի պահպանվել, կարող է ուղղակի գլխի մեկ շարժումը մնացած լինի, և եթե բաց ձեռքը ուղղակի ցույց էր տալիս, որ նա զինվում ված չէ, ապա այն ժամանակներում խոնարհումը բառի բուն իմաստով գլուխը դնում էր հարվածի տակ։ Եվ այսպիսով, Ասիայում էթիկետի գլխավոր ցուցանիշը մնում է խոնարհումը այժմյան, խոնարհման իմաստը հարգանքի տեսակետից փոխվում է համակերպման, որը նման է նվաստացմանը։ Չինական ծիսակատարությունը ներառում է իր մեջ 3-անգամյա ծնկաչոկությունը և 9-անգամյա երկրպագությունը։ Ռուսիայում ընդունված է գոտկատեղի և բերանքսի վայր խոնարհումը, իսկ ահա կորեացի ձեն բուդիստ ները օրական բերանքսի վայր ընկնում են 1080 անգամ, սակայն երբեմն նաև սահմանափակվում են 180-ով։ Շատ լավ, հարգելի բարեկամներ, խոնարհումից անցնում ենք նաև համբույրին, որովհետև համբույրը նույնպես այս պահին նաև Հայաստանում, հատկապես այսպես նույնիսկ տղաների շրջանում տարածված է, չէ՞, բարևելն զուգընթաց նաև պաչում են իրար։ Այդ պաչելը ես դա համբույր չեմ համարում, որովհետև համբույրը ավելի շատ դա այսպես շուրթ շուրթերին երևույթն է, բայց նաև ինձ թվում է այս ժամանակներում հատկապես աղջիկների մոտ դա դարձել է մի տեսակ այդը այդին կպցնելու միջոց, որովհետև նրանք համբուրում են օդի մեջ, իսկ այդ համբույրների ինձ թվում է օդի մեջ լինելը նաև կապված է նրանց մեկափի հետ, բայց առհասարակ այն ժամանակներում ևս եղել այդ համբույրի միջոցը, և դա չի նկատվել որպես ինչ-որ սեքսուալ այսպես արտահայտչական միջոց, այլ պարզապես հիմնականում եղել է երեխային այսպես հպաչելու միջոցից, նաև փոխանցվել է այդտեղ որպես ջերմության այսպես խորհրդանիշ։ Եվ կան նաև դեռ պահպանված սլավոնական երկրներում երևույթներ, և տղամարդը նույնպես տղամարդը տղամարդուն համբուրում է այսպես շուրթ, մենք նաև հիշում ենք այն հայտնի նկարը Բրեժնևի, որ համբուրում է, չէ՞, կա նաև Գերմանիայում Բեռլինի այդ պատի վրա կա այդ նկարների ցարգելի բարեկամներ տեսած կլինեն, և համբույրի քանակի համաշխարհային ռեկորդը գրանցվել է 1990 թվականին, երբ Վոլֆրամը 8 ժամվա ընթացքում համբուրեց 8001 մարդու, պատկերացնում ես։ Դե գեցի ինքը ռեկորդ, այստեղ հետո շուրթի բռնվածք է ստացել նա, բայց այնուամենայնիվ մարդը իր ռեկորդը կատարել։ Սահմանել է, և այսօր մենք հիշում ենք նրան և հաղորդում մեր հեռուստադիտողներին։ Եվ շատ հետաքրքիր համբույրի ձև կա էսկիմոսների մոտ, հարգելի հեռուստադիտողներ, էսկիմոսների համբույրը հիմնված է կունիկ ավանդույթի հիման վրա, քիթը և վերին շրթունքը ուժեղ սեղմվում են մյուս մարդու դեմքին, ավելի շատ ճակատին և այտին, որից հետո կտրուկ ներշնչում է արվում, և այնպես որ համբուրողը ներքաշի դիմացինի մաշկը և մազերը։ Այն տեսակետը, որ էսկիմոսները շուրթերով չեն համբուրվում, որպեսի չսարչեն, դա միֆ է, քանի որ դրսում հանդիպման ժամանակ էսկիմոսների մարմնի միակ բաց տեղերն են վերին շուրթը և քիթն ու աչքերը։ Այո, և հարգելի բարեկամներ, կա նաև հետաքրքիր նորից այսպես ցեղական այդ համբյուրների մեջ հետաքրքիր մի ձև, երբ որ մարդիկ այսպես քթերով ամուր հպվում են իրար, և այդ քթերի ամուր հպվելուց հետո ասում են, որից հետո հյուրը դադարում է լինել օտարական, նրանք դառնում են այդ կարծես թե այդ ծիսական ընտանիքի անդամներից մեկը, ինձ թվում է նաև այդտեղ շնչառության հետ կապ կա, երբ որ նրանք շնչում են միմյանց այսպես շունչը, դառնում են նաև այդ ծիսական երևույթի անդամը։ Բայց մենք նաև գիտենք, որ կան պետություններ, մասնավորապես օրինակ Ֆրանսիայում, Շվեյցարիայում մարդիկ համբուրում են մի քանի անգամ, երբ որ մենք այսպես բարև ախպերս և գնում ենք, կամ բարև քուրս գնում ենք բարև մամջան, և մի անգամ, այ օրինակ Շվեյցարիայում դա 3 անգամ է, Ֆրանսիայում 2 անգամ է, այնպես որ եթե տեսնում եք, որ համբուրել եք ֆրանսիացու, դուք այսպես 1 անգամ գլուխը տարակ առաջ, որպեսզի համբուրեք, և տեսնում եք նա երկրորդն է, դա չի նշանակում, որ դուք նրան շատ եք դուր եկել, պարզապես նրանց ավանդական այսպես տարբերակն է, որ նրանք համբուրում են 1-2 անգամ։ Սա էլ այսպես կարելի ասել համբույրի ողջագրվելու տարբերակներն են, որոնք կան աշխարհում, կան մարդիկ, ովքեր ընդհանրապես հպում չեն անում, օրինակ նաև չինացիների մոտ կա, չէ, նրանք հերգից այսպես
Մոնիշանը գոնիշումա եւ վերջ։ Այնպես որ ինձ թվում է հայկական տարբերակը ամենաջերմերից մեկն է։ Արի բարև ցավը տանեմ ու այսպես ոչ միայն համբույր, նաեւ գրկախառնություններ։ Մի անգամի բոլոր մեր թվարկածները, չէ՞, բարևի բոլոր թվարկած տեսակետը։ Ջրում ենք բոլորը եւ գնում ենք դեպի հայկական տարբերակը, ամենաջերմ։ Այո, եւ հարգելի հեռուստադիտողներ, այս բաժնում էլ պատրաստել էինք այսքանը, շնորհակալություն մեզ հետեւելու համար, իսկ մենք շարժվում ենք առաջ, քանի որ հաջորդ բաժինը մեզ մոտ տեսանյութ է պատրաստված մեր գործընկերների կողմից։ Գնացինք։ Ողջույն։ Ինչպես գիտենք, նորաձևությունը շատ փոփոխական է եւ տարեստարի առաջարկում է նորանոր տրենդներ։ Սակայն նորաձևությունը նույնպես ունի իր դասականը, այսինքն ժամանակի հետ չփոփոխվող տրենդները։ Հենց նրանցից էլ կխոսենք այսօր։ Դեմքի եզրագծում։ Մինչ դեմքի եզրագծումը գեղեցկության տրենդի կարգավիճակ հաստատեց, այն ակտիվորեն օգտագործում էին ուսմնականներին դիմահարդարների կողմից մոդելներին դիմահարդարելու համար։ Իսկ ահա Քիմ Քարդաշյանի շնորհիվ էլ եզրագծումը դարձավ ամենօրյա դիմահարդարման հիմք։ Իսկ ինտերնետում կարող են գտնել բազմաթիվ հետաքրքիր տեսանյութեր, ինչպես իդեալական ստանալ դեմքի եզրագծում։ Փարթամ թարթիչներ։ Արհեստական փարթամ թարթիչները դեռ հայտնի են Թվիգիից առաջ, սակայն նոր կարգավիճակ ձեռք բերեցին միայն նրանից հետո, երբ սուպերմոդելը նվաճեց 60-ականների նորաձևության Օլիմպը։ Ժամանակի ընթացքում փարթամ թարթիչները վերածվեցին սարդի թաթիկների, որոնք կարճ ժամանակով նորաձևություն վերադարձան անցած տարի, սակայն ներկայումս կրկին նորաձև են համարվում կլորացված եւ առանձնացված թարթիչները։ Ֆրանսիական մատնահարդարում այն չիզիջում իր դիշքերը շուրջ 40 տարի։ Այս տեխնիկան առաջին անգամ ստեղծել է օրլայ ապրանքանիշի ստեղծողը հոլիվուդյան մի ռեժիսորի խնդրանքով։ Մեծանուն մաեստրոին դուրս չէին գալիս, որ դերասանուհիները ստիպված են լինում հաճախակի փոխել իրենց լակի գույնն ըստ հանդերձանքի։ Եվ ահա այսպես էլ ծնվեց բնական հիմքով եւ սպիտակ եզրագծով մատնահարդարումը, որը սկզբանե էլ կոչվում էր բնական։ Սակայն երբ այս տեխնիկան մեծ եւ գլխապտույտ հաջողություն ունեցավ Հոլիվուդում, շուտով Փարիզում վերանվանվեց ֆրանսիական։ Սանրվածք բոփ։ Ժամանակակից դերասանուհիներն ու աստղերն առանց երկար բարակ մտածելու պատրաստ են հրաժարվել իրենց երկար վարձերից հանուն այս սանրվածքի։ Կոկո Շանելն ու Զելդա Ֆիջերալդն առաջինն էին, ովքեր կարե սանրվածքը դարձրեցին նորաձև։ Ժամանակակից բոբը շատ հարմարավետ է, այն իր մեջ պարունակում է նաև ողոքի նշույլ։ Այս սանրվածքը նախընտրում են այն աղջիկներն, ովքեր ցանկանում են փոխել իրենց ձանձրացած կերպարը, ինչպես նաև այն շատ հարմար է առավոտյան մազերը հարդարելու համար ժամանակ խնայելու պատճառով։ Կարմիր շերտներ։ Այն ոչ միայն լայն տարածում գտած գեղեցկության տրենդ է, այլ նաև բոլոր ժամանակների ամենաշատ վաճառվող ապրանքանիշը։ Ընդ որում, կարմիր շերտներքը իր մեջ միշտ սոցիալական ենթատեքստ է պարունակել։ Այսպես, օրինակ, 18-րդ դարում շուրթերի կարմիր երանգը համարվում էր կուրտիզանուհիների խորհրդանիշը, իսկ 20-րդ դարում սուֆրաժիստուհիների բողոքի նշանը։ Կարմիր շերտների պատմության նոր գլուխը Մերլին Մոնրոյի դարաշրջանն է։ Հայտի շիկահերը ֆիրմային տարբերանշան դարձրեց սեփական կարմիր շերտերը։ Այսօր արդեն դիմահարդարման մեջ կարմիր շերտներ կհամարվում է դասական մոտեցում։ Յուրաքանչյուր տարի էլ փոխվում է շերտների կիրառման մեթոդները, բայց վերջին տարիներին իր անփոփոխ դիրքերը չիզիջում գրադիենտը։ Այսօր այսքանը նորաձևության անփոփոխ դասական տրենդների մասին։ Կհանդիպենք։Վերադարձանք տաղավարը, հարգելի հեռուստադիտողներ, եւ շարունակում ենք այսօրվա մեր ընթացքը։ Իսկ այժմ Թաթուլ, ես շնորհավորում եմ քեզ։ Շնորհակալություն, շնորհակալություն, ես էլ եմ շնորհավորում քեզ։ Ահա, իսկ չես հարցնում ինչի համար եմ շնորհավորում։ Իհարկե, ես գիտեմ, որ այսօր Այո։ Այո, Թաթուլը գիտի այսօր ինչ օր է, հարգելի հեռուստադիտողներ, եւ այժմ նաեւ դուք կիմանաք, այսօր նոյեմբերի 21-ին տոնվում է հեռուստատեսության միջազգային օրը, եւ առիթից օգտվելով շնորհավորում ենք բոլոր հեռուստատեսային աշխատողներին, իհարկե նաեւ մեր գործընկերներին Ֆորտունա մարզայինում աշխատող բոլոր մեր աշխատակիցներին, ցանկանում ենք, որ եթերները լինեն անխափան, եւ այսպիսով, հարգելի հեռուստադիտողներ, 1998 թվականի մարտին ՄԱԿ-ի գլխավոր վեհաշողովը նոյեմբերի 21-ը
քաղաքը սահմանել է որպես հեռուստատեսության համաշխարհային օր, ի նշան 1996-ի առաջին հեռուստատեսային համաժողովի անցկացման։ Եվ այս երկրներին առաջարկվեց նշել այսօր, որպեսզի նրանք փոխանակվեն հաղորդումներով, հատկապես այնպիսի հաղորդումներով, որոնց մեջ կա շատ խաղաղություն, մշակութային փոփոխություններ կարող են լինել, սոցիալական այնպիսի աշխատանքներ, որը որ տարբեր երկրներում կունենան իրենց ներգործությունը։ Իհարկե, ինչպես հասկացանք, տոնը չի նշվում շատ վաղ շրջաններից, այնուամենայնիվ դա գեղեցիկ քայլ է, եւ 96-98 թվականից սկսած այդ օրը փորձում են տոննել, եւ հենց այդ օրը հատկապես ուշադրություն դարձնել այդ մասնագետներին։ Այո, ինձ թվում է ամենալավ գնահատականը դա գնահատված լինելն է կամ շնորհակալություն հայտնելն է, կապ չունի թե գյուտը երբ է արվել կամ կապ չունի թե երբանից էլ այդ հայտնագործությունն արվել, պարզապես առհասարակ եկեք շնորհակալ լինենք, որովհետև նաև կան մարդիկ, ովքեր կանգնած են հենց այդ հերոստատեսության այսպես ակունքներում, եւ նրանց մեջ շնորհիվ, նրանց դյուտի շնորհիվ է, որ մենք այսօր կարողանում ենք դիտել կանոնավոր այդ հերոստատեսությունները, այդ հերոստատեսության կողմից առաջարկվող այսպես հաղորդումները, եւ դա շատ իրոք վաղ ժամանակում է եղել, տասնամյակներ առաջ ընդամենը, եւ ռուսական ցակումով ամերիկացի այսպես ինժիները Վլադիմիր Զովորկինը 1933 թվականին հաջողվել է ստեղծել կադոտային այսպես տրուպկան, որը մինչեւ այժմ էլ հերոստատեսի ամենաանփոխարինելի մասն է կազմում, այնինչի արդյունքում էլ մենք միշտ ասում ենք անխափան եթեր ունենանք, չէ՞։ Ինձ թվում է այս կատոդային այսպես տրուպկան, եթե փչանա, մեր եթերները կլինեն խափանված, իսկպեսի որպեսի չունենանք խափանված եթերներ։ Շնորհակալություն ենք հայտնում Վլադիմիր Զվորկինին, հարգելի բարեկամներ, այս դյուտի համար։ Նրա հայտնագործության շնորհիվ 1936 թվականին ընդամենը 3 տարի անց կանոնավոր հերոստա այսպես հերարցակումներ են սկսվել Մեծ Բրիտանիայում, Գերմանիայում, իսկ 1941 թվականից նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Եվրոպայում, սակայն, հերարցակումը լայն տարածում չի գտել, և այն ավելի շատ տարածում գտավ 20-րդ դարից հետո 50-ական թվականներից։ Այո, իսկ հա արդեն 1956 թվականին հասավ Հայաստան, հարգելի հեռուստադիտողներ, նոյեմբերի 29-ին առաջին փորձնական հաղորդումից հետո հայկական հեռուստատեսությունը եղավ, այսպես ասած, մեր անբաժանելի ընկերը, և հեռուստատեսությունը բացի աշխարհի անցորդարձի մասին մեծ տեղեկություններ հաղորդելուց նաև դարձել է հասարակական կարծիքի ձևավորման հզոր միջոց։ Իհարկե, հայկական հեռուստատեսությանը մենք կանդրադառնանք մեր հաջորդ բաժիններ և մեկ անգամ շնորհավորում ենք բոլոր հեռուստատեսային աշխատողներին, և Թաթուլը ճիշտ նշեց, ինձ թվում է ամենակարևորը, այսպես ասած, գնահատականը լինում է հենց հեռուստադիտողի կողմից այդ վերաբերմունքը, և մենք այսօր շնորհակալ ենք, որ դուք ձեր օրը սկսել եք մեզ հետ։ Շարժվենք առաջ, հարգելի հեռուստադիտողներ, հաջորդը մեզ մոտ հյուրասրահ բաժինն է։ Բարելույս, հարգելի հեռուստադիտողներ, միացել եք մեզ արդեն հյուրասրահ բաժնում։ Տեսնում ենք, որ այսօր մեր հյուրասրահը բավականին գեղեցկացել է, և այժմ ներկայացնեմ այս գեղեցկության հեղինակին՝ հայ ազգային տարազի ժողովրդական վարպետ, բանաստեղծուհի, երգահան Մարտուհի Սարգսյան։ Բարելույս։ Բարելույս։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Շատ լավ, մանավանդ ձեզ հետ, ես լավ եմ զգում, շատ։ Եվ ինչպե՞ս եք սովորաբար սկսում ձեր առավոտները։ Առավոտներն ու երեկոները ընդհանրապես չեն տարբերվում ինձ իմ աշխատանքային ժամերի համար, որովհետև ես անընդհատ զբաղված եմ, ես ազատ ժամանակ երբեք չեմ ունենում։ Այ ինձ հետաքրքրում է, այ արդյոք սրանք ունեն իրենց համար այս տեխնիկները առանձին տեղ ձեր բնակարանում, կամ թե ունեք արվեստանոց, որտեղ նրանց հետ եք աշխատում, թե առավոտները այսպես շարված են ձեր մոտ, և երբ որ արթնանում եք, հենց նրանց եք տեսնում։ Առավոտներ, կեսգիշերին էլ կարող է արթնանամ, ու մեկ-մեկ բոլորին կարոտում եմ, նրանք իմ բնակարանում են, հենց իմ ննջասենյակում են, ու անընդհատ միասին ենք, ամեն ինչ, ամեն ինչ հիշեցնում են, ամեն ինչ իրենք մեր հայ ժողովրդի անցյալն են, մեր այն եղերնից փրկվածներն են շատերը, որովհետև ես նրանց նկարներից եմ հավաքել, լուսանկարներից իրեղ են, պատմություններ են դրանք։ Առավել սիրելի կերպար ունեք այս տիկնիկների մեջ։ Բոլորն են սիրելի, բոլորն են սիրելի, այնպես կա, որ շատ հարուստ հարցրած տիկնիկ ունեմ, որովհետև հարուստ ընտանիքի ամուսիններ են, ամուսինների զույգերով կան, բայց նրանք ոչինչով չեն տարբերվում հողագործ բահով կանգնած տիկնիկից։
Այո, դուք արդեն նաև նրանց անձնավորել եք, սոցիալական այսպես կերպար եք տվել, բայց ես տեսնում եմ, որ դուք ունեք այսպես ցուցադրության տեխնիկներ, որոնք ցուցադրված են, ունեն ազգային տարազներով, և ունեք նաև տեխնիկներ, ովքեր որ շարժման, այո, հենակ հենց իմ ձերքինը, ես դու մեզ ահա կամ Ձախորդ Փանոսի կամ Քաջնազարի կերպը։ Ամեն ինչ կարող են խաղալ մի փոքր ինչ-որ զգերտի փոփոխության հետ, կարող են տարբեր հեքիաթներ խաղան։ Այո, սրանք խամաճիկներ են, ես թվում է, սրանք արդեն ցուցադրության։ Երկուսն էլ իրականացնում է, երկու գործերի հետ էլ սիրով եք զբաղվում, որն է ավելի շատ սիրով, ասեմ, դե սրանք հայ ազգային տարազներ են, անունը հենց ինքը հիշեցնում է, թե ինչի համար են, ամենա խելացի, ամենա տարազից կամ ընդհանրապես պատմությունը իմացող մարդը հետաքրքրված է, մինչև անգամ հարցնում են իրեղեն է ճշգրիտ պատմությունը, թե դուք ձեր համար հորինել եք, այստեղ հորինված ոչինչ չկա, մեր մեծ ագույն վարպետների, Մինջինջյանի, Հացունու, Պատրիկի, այս մեծ մարդկանց, այս հրաշալի մարդկանց ստեղծած տարազներն են, ինչը ես նկարներից տեղափոխել եմ տեխնիկների վրա։ Տիկին Սարգսյան, նաև բանաստեղծուհի եք, կխնդրեմ մի փոքր ներկայացնեք, թե երբ սկսեցիք ձեր բանաստեղծական կյանքը։ Բանաստեղծությունն ու երաժշտությունը, ինչքան որ հիշում եմ, ես միասին են ծնվել, որովհետև ցանկացած բանաստեղծություն գրելուց, ստեղծագործելուց հետո մի քանի անգամ կարդալուց ինքս ինձ համար ինչ որ այսպես տատիկի նման դնդնալով մեկ է տեսնում եմ իրեն վրա եկավ մի հրաշալի նաև երաժշտություն։ Երաժշտության հարցում ես պիտի ասեմ իմ շնորհակալությունը, եթե թույլ կտաք, իհարկե դա շատ կարևոր բան է ինձ համար, որովհետև ես նոտ ագրել չգիտեմ, երաժշտությունը ես արդեն այս վերջերում կարողանում եմ ձայնագրել, մինչ հիմա երգելով էի հիշում ինձ համար, իմ մեջ, իսկ հիմա ձայնագրում եմ, ինչ նոտագրության համար ինձ շատ-շատ օգնում են, ու միտ շատ շնորհակալ եմ պարոն Սերժիկը, Հարությունյան, Հովանիսյան Կարինեն, դաշնակահարուհի, նրանց աշխատանքը շատ մեծ է իմ երաժշտության ասպարեզում։ Այո, դե քանի որ մենք նաև տեսնում ենք, որ այստեղ կան հետաքրքիր տողեր, չենք կարող չխնդրել նաև հենց ձեզ այսպես ինքնագրի ձևով, հա, դուք հենց արտասանեք ինչ-որ ձեր գործերից, որոնք ամենաձեր սիրելիներն են կամ որը այսպես պատրաստել եք։ Սիրով, նաև ես մի փոքր բան ուզում եմ հիշացման կարգով, այսպես Սայաթ Նովակինոյին, եթե դուք հիշում եք, աշուխները, որ պիտի մրցեին Գեղեցկուհի Անայի համար երգ գրելու, թուրքը երգիչը ասաց, այլ աշուղը ով է, որ չկարողանա գյոզալ գեղեցկությունը, հա, ցույց տա իր երգի միջոցով, գիտեք ինչ, ես օրինակ ես էլի եմ եղել Տաթևում, մինչև այդ Տաթևը հասնել է, ինչ ճանապարհ է, չէ, այս անգամ գնացինք, ես ուղղակի հիացած էի, իմ Հայաստանի նման տեղ չկա աշխարում, ոչ մի տեղ, չէ, աշունչ, էլի աշնան կողմեր, բայց ես այդ գեղեցկությունը այդպես չէի նկատել, չէի տեսել, գուցե նաև տարիքի ինչ-որ տարբերություն կա, որ եղել եմ այնտեղ երևի 20 տարի առաջ ու հիմա արդեն, այդ ամեն ինչը լուսաբացը, ուղղակի հրաշալի լուսաբաց, ես օրինակ շատ ուշադիր եմ լուսաբացների արևածագի, ես բնակվում եմ 9-րդ հարկում, ամեն օր, եթե արևային օր է լինում, պետք է աշխատեմ այնպես, այնպիսի ժամի արթնանամ, որ ես արևածագը տեսնեմ, որովհետև դա հրաշալի երևույթ է, օրինակ օրը ազդարարող երևույթ։ Հա, բացի դա էլ չգիտեմ ինչ ներշնչանք, ինչ է, օրինակ ծաղից օր մենք ունենք Չատինդախ լեռ, դա թուրքական բառ է, որը նորից անվանափոխվել է, դժվար լեռ են ասում, ինչու ժայռ է մենակ, խոտ չկա, ծառ չկա, պատկերացրեք, բայց այնքան գեղեցիկ է, կարծես իմ սիրտը ընդեղ աշխատելուց լինի, ու ես բանաստեղծություն գրեցի Արեգակն իր հուր, արևի բոցում Չատինդախ լեռան գագաթն է օծում, եթե չկարողանանք այդ գեղեցկությունը պատկերել ինչ-որ տողերի մեջ, էլ ստեղծագործելը ինչի է պետք, այնպես միֆ գործեր ես չեմ սիրում, իրեղեն պատմություններ են, եթե մի մարդու մասին է, որ պետք է ակրոստիկոս գրվի, ուրեմը պետք է այդ մարդու կենսագրությունը, ասենք Անահիտ, ոչ թե առաջի տարերը օգտագործի խոսքի, ուղղակի արև ինչ-որ նուր, ինչ-որ մի, չէ, կենսագրություն պետք է ներկայացնի, այդպես էլ այս անգամ ստացվեց Տաթևի լուսաբացը։ Այո, կխնդրենք ընթերցեք։ Ինչ առավոտ է,
Օծված լուսաբաց, խոստոպի գլխին ճերմակ, թոն է, թաց, փլվել է ժայրը, լցվել է ձորը, այծամը խրտնել, փնտրում է մորը, անկղը թևածում հսկում է բույնը, գիշ որոտանը փոխել է հունը, ճեղքվել է ունկը լճի հոլանի, էլ ինչպես խաղաղ քունը գտանի, մաս մաս տարածվել սարի գագաթին, ջրվեժում է նուրբ ինչպես ծիրկաթին, խենթ խորտ պայքար է, զմրուխտ է բլուր, փախչում է գետը ափերին համբույր, քարեր ու քարաբ, ժայռեր երերուն, մութը խեղդվում է խորուն կերերում, ձորերի գագվանք, սարեր ու կիրճ է, սուրբ խորաններում սաղմոս ու խիղճ է, լույսի ցոլանք է, արևի ճաճանչ, ձեռագործ նախշեր, նախնիներից կանչ, ժայռի ծերպերին բերդերեն ու վանք, անհաս ոսոխին, քանի դեռ մենք կանք, մոմ ու աղոտք է, ու մամրաշոր վանք, սայն երկիրն է, իմ կարոտած կյանք, արևածակ է, լուրդ թագադրություն, բարի լույս երկիր, քեզ հազար ողջույն, այն ինչ որ տեսել եմ, կարողացել եմ ինչ որ ձևով բանաստեղծան շնորհակալություն տիկին շատ լավ եք կարողացել այո իսկապես շատ գեղեցիկ գործեր չեք պատրաստում առաջիկայում գիրք հրատարակել ձեր բանաստեղծությունների հիման վրա դե դուք երևի ծանոթ չեք բանաստեղծությունների ես արդեն 4-րդ գիրքը ունեմ ինքը գիրքը պատրաստել 5-րդ ու 6-րդ գրքերն է հավաքված ուրեմն ես ավելի շուտ կուզեի որն է լույս տեսնի ինձ համար գործ է ինձ համար սիրված աշխատանք է բայց երևի հնարավոր է որ միասին է լույս տեսցվի որովհետև դա արդեն հնարավորությունից կախված բան դուք արդեն գիտեք որ դա շատ դժվար գործ է հաջողություն եմ մաղթում այդ գործում խնկածաղիկ պետք է լույս տեսնի խոհա փիլիսոփայական աշխատանքներ գործեր բանաստեղծություններ նաև մուկ մկիչի կյանքի պատմությունը ինչը քննադատում է այն մարդկանց ով որ մկնելի դերացնում են ասում է դե ինչ ճանապարհը ցույց տու թե ես ինչ ձևով ապրեմ որ ինձ չվերացնեք Շատ լավ, արդեն հասկացանք, որ օրինակ երաժշտությունը եւ ստեղծագործական միտքը նաեւ համադրում եք տիկնիկները ստեղծելու, տարազներ այսպես դասավորելու գործում, բայց նաեւ մենք տեսնում ենք, որ մեր սեղանին մենք ունենք համեղ այսպես պատրաստված աշնանային, այսպես բույրով, արևով, լեցուն չրերի այսպես տեսականի, որը մենք իմացանք, նաև նորից դուք եք պատրաստում։ Այո։ Սա երբ է ծնվում, սա երբ է գալու։ Ամբողջ ամառը զբաղված եմ այս աշխատանքով։ Ամեն տեսակ չրեր, հին, հոնդ, կերաս, տարբեր տեսակ լավաշներ, թթու լավաշներ ենք ասում, նաև այդ շարանները, չուչխելները, ես փոցը չեմ խնդրեմ անուշարեք ին պատրաստած գինին է սև խաղողի գինի կարող եք նաև փորձել հաղորդումից հետո փորձենք լավ կլիներ որ բաժակները լցված լինեն այո ինձ էպես է ասում խնդրեմ Թաթուլ հա անպայման եթե լցրեցի այսինքն աշուն է տիրում մեզ մոտ այսօր այո Ես գրել եմ բանաստեղծություն ունեմ գրած աշուն եմ այրս ու չգիտեմ ինչու այսօր եւ որ պետք է գայի հաղորդման այսպես ինչ ունեի աշխատեցի հավաքեմ եղավ այնպես որ աշուն է դարձել աշուն եմ այրս եկել է ձեզ հյուր այո աշուն տատիկը այո այսպես ասած կարող ենք վերնագրել այսօրվա մեր հյուրասրահը այդ գեղեցիկ տողերով Այո, կարելի է այդպես ասել, ավելի լավ կլինի։ Այո։ Այո։ Մենք հիմա հարգելի բարեկամներ, նաև կհամտեսենք Տիկին Մարտուհու այսպես քաշած գինին, ինչի գինի է։ Սև խաղողի գինի է։ Այո։ Եվ ես կցանկանայի, մեր եթե դուք լավ բերեք այսպես անենք, դուք ձեր ողջունի խոսք ասեք մեր լորեցիներին, իսկ վերջում մենք այսպես կենացի ձևով կսահմանափակենք մեր այսօրվա գեղեցիկը, համեմված այս ամեն ինչով մեր եթերը։ Ես բաշակ վերցնեմ ու այսպես ասեմ, ողջ լինեք, թող ձեր եթերը անսպառ լինի, ունենակ շատ-շատ լավ հյուրեր, իհարկե ես չեմ կասկածում, որ այդ մեր քաղաքում ովքեր որ եղել են ձեզ հյուր, ես էլի եմ եկել ձեր տաղավարուն հյուր եմ եղել ու ես ինձ շատ լավ եմ զգացել։ Գիտեք ինչ կցանկանայի, միշտ էլ օրը սկսվում է տնով, քաղաքով, շրջապատի մարդկանցով, թող ողջ լինեն, առողջ լինեն, մեր հայ կանան ձերքերը դալար լինեն, այո, չհոգնեն, աշխատեն, ոչ մի բանա այս արևահամ չրերը, աշխատանքները, ինչ գործով էլ զբաղված լինել, աստու տված ամեն ինչը պետք է որ ամբարվի ձմեռվա համար, նաև հյուրասիրելու համար, ողջ լինեք, առողջ լինեք, ապրեք գեղեցիկ ջան։ Մենք ցանկանում ենք ձեզ անսպար ստեղծագործական կյանք,
ցանկանում ենք, որպեսզի ձեր տիկնիկների շարքը էլ ավելի շատանան, որպեսզի մեծ ժառանգությունը մնա եւ պապանվի դարեդար եւ երեխաները նոր մտած սերունդը ճանաչեն, թե ով է եղել իսկական հայեցի կերպարը։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ եւ մաղթում ենք ստեղծագործական նորանոր վերելքներ։ Ողջ եք։ Շատ ապրեք, շնորհակալություն, ողջ լինեք։ Իսկ մենք հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք մեր այս աշնանային բույրերով, համերով լեցուն եթերը, մնացեք Ֆորտունալոռու մարզայինի հետ, մասնավորապես բացենյակի հետ, որովհետև հետաքրքիրը դեռ առջևում է։ Ողջ։ Նշելով, որ այսօր հեռուստատեսության միջազգային օրն է, հարգելի հեռուստատիտողներ եւ չանդրադառնալ BBC-ին, ինձ թվում է մեր կողմից շատ մեծ բացթողում կլիներ եւ այս պաշտում էլ ձեզ ենք ներկայացնելու BBC-ի մասին, BBC Բրիտանական հեռարձակման կորպորացիա, Բրիտանական հեռուստարադիո եւ ինտերնետ հեռարձակման խոշոր ընկերությունը, որի մասին ինձ թվում է բոլորը գիտեն, գոնե մեկ անգամ կամ մի քանի անգամ լսել են այդ մասին, աշխարհի հզորագույն մեդիա կորպորացիաներից է, իրականացնում է ներքին և միջազգային եթերային հեռարձակում։ Ընկերությունը ոչ պետական ԶԼՄ իրենից ներկայացնում է հասարակական կազմակերպություն իր վերահսկման խորհրդով, որը կազմված է 12 հոգուց, որն է նշանակել է Եղիզավետ II թագուհին։ Ընկերությունը ունի մոտ 23,000 աշխատակից, որով էլ աշխարհում ռեկորդագիր է համարվում, և այսպիսով ընկերությունը հիմնվել է 1922 թվականի հոկտեմբերի 18-ին։ Միջազգային հեռարձակումը, սակայն, սկսվել է 1932 թվականից։ Փորձնական այդ հեռուստատեսային հեռարձակումը սկսվել է 1929 թվականից, մինչև 30 թվականից անցել արդեն պարբերական հեռուստաեթերի Brockman Spark ընկերության անտենայի շնորհիվ, որն էլ այժմ արդեն կոչվում է BBC One։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, 1974 թվականին առաջինը ներկայացել է Kifex Teletext այսպես համակարգով, եւ 2003 թվականին հուլիսին BBC-ն սկսեց հաղորդումները հեռարձակել Astra 2D երկրագնդի արհեստական արբանյակի օգնությամբ, ինչի համար էլ նա ընկերությանը վճարեց 85 միլիոն ֆունտ ստերլինգ։ Պատկերացնում ես, ինչ մեծ թվերի մասին է խոսքը։ BBC-ն պատկանում է 2 եթերային ու 3 մալուխային այսպես արբանյակների եւ 20 տարածքային հեռուստաալիքների Մեծ Բրիտանիայում, ներառյալ լրատվական BBC News ալիքը 14 ազգային թվային ռադիոկայաններում եւ մի քանի ինտերնետային կայքեր, մոտ 40 ամսագրեր։ Պատկերացնում եք, ինչ մեծ տիրույթի մասին է խոսքը, եւ միջազգային BBC World Advisor ստորաբաժանումը պատկանում է միջազգային BBC Premium, BBC Channel եւ BBC America հեռուստաալիքներին։ Նաեւ ընկերությանն են պատկանում միջազգային շուրջօրյա BBC World News լրատվական հեռուստաընկերությունը։ Եվ այսպես հետաքրքիր թիվ, հարգելի բարեկամներ, ուրեմն BBC World Service-ը հեռարձակում է աշխարհում ընդհանուր այսպես 32 լեզուներով։ Դա արդեն մեծ թիվ է, եւ արդեն իմ գործընկերու կողմից նշված այն թվերն էլ աշխատանքային այսպես պայմանների եւ աշխատանքի թվով աշխատավայրերի 23000 աշխատակից։ Այն 2005 թվականին էլ BBC-ն ունեցել է 7.2 միլիարդ դոլարի այսպես եկամուտ։ Իսկ թվում է հիմա, քանի որ արդեն անցել է դրանից 12 տարի այդ ցուցանիշից, ինձ թվում է դա կրկնապատկվել, եռապատկվել, հեռապատկվել։ Գոնե կրկնապատված կլինի։ Ցույց է տալիս նրանով նաեւ BBC-ին, հարգելի բարեկամներ, որ ինչքան էլ որ տարածված են, օրինակ, մեդիա ոլորտը, այսպես ինտերնետ, այսպես հարթակում, այնուամենայնիվ, եթե հետաքրքրություն կա հեռուստալիքի նկատմամբ, երբեք նա չի կարող զիջել իր տեղը ոչ մի հետաքրքիր ինտերնետային այսպես պորտալի։ Այնպես որ ցանկանանք, որ մի օր էլ, եթե ոչ այդպես մեծ ցուցանիշներով, բայց գոնե 50% չափով, նաև մեր Ֆորտունա հեռուստատեսությունը կլինի այդ ամսագրերի առաջադարների շարքում։ Եվ իհարկե սա առիթ է, որ մենք եւս մեկ անգամ շնորհավորենք բոլոր հեռուստատեսային աշխատողներին, հարգելի հեռուստատեսողներ, եւ բոլորին մաղթենք անխափան եթերներ, իհարկե նաեւ մեզ։ Իսկ այժմ շարժվենք առաջ, քանի որ հաջորդը մեզ մոտ մեր բոլորի կողմից շատ սիրված տատիկի դեղատոմս բաժինն է։ Գնացինք։ Ուրուգվայը հարավային Ամերիկայի ամենափոքր երկրներից մեկն է։ Այն գտնվում է հարավարևելյան հատվածում՝ Ատլանտյան օվկիանոսի և երկու խոշոր հարևանների՝ Բրազիլիայի ու Արգենտինայի միջև։ Փոքրիկ կանաչապատ բլրակներն ու հարթավայրերը գրավում են երկրի գրեթե ամբողջ տարածքը։ Մոնտեվիդեոն է երկրի մայրաքաղաքը։ Այն բաժանվում է 3 մասի՝ Հին քաղաքի, Նոր քաղաքի և Լողափնյա թաղամասերի։ Երկրի
մայրաքաղաքից ոչ հեռու գտնվում է Grutas del Palacio Caranzava. Քարանձավների մասին առաջին հիշատակումները վերաբերում են 19-րդ դարին։ Վարկած կար, որ դրանք կառուցել են հնդկացիները։ Սակայն մի շարք գիտնականների ուսումնասիրություններից հետո պարզ դարձավ, որ քարանձավներն ավելի քան 50 միլիոն տարվա պատմություն ունեն։ Քարանձավների բարձրությունը 2 մետր է կազմում, իսկ լայնությունը 75-ից 100 սանտիմետր է։ Մեր օրյա պայմաններում դժվար է պատկերացնել, ինչպես կարելի է ապրել նման խցերում, բայց մարդիկ ապրել են, պաշտպանվելով արևից, անձրևից ու ցրտից։ Punto del Este քաղաքում է գտնվում Del Toro-ն, կամ ինչպես կասեն տեղացիները, ցլիկի բլուրը։ Այն բարձր չէ, ընդամենը 250 մետր բարձրություն ունի, իսկ անվանումն առաջացել է այդտեղ տեղադրված բրոնզե ցլիկի արձանի շնորհիվ։ Ցլիկը բերվել է Ֆրանսիայից։ Այն ցայտաղբյուր է, կենթանու բերանից հանքային ջուր է ցայտում, որը համարվում է բուժիչ։ Del Toro-ից դեպի լողապ գեղեցիկ տեսարան է բացվում։ Ռոդոն Մոնտեվիդեոյի ամենագեղեցիկ խաղաղ այգիներից է, որն իր անունը ստացել է ուրուգվայցի գրող Խոսե Էներիկե Ռոդոյի պատվին։ Իսկ չափսերով այգին մեծ չէ, բայց կանաչապատ տարածքը, էկզոտիկ բույսերը, անթիվ թութակներն ու ցայտաղբյուրները գրավում են ինչպես տեղացիներին, այնպես էլ զբոսաշրջիկներին։ Ուրուգվայի Լաս Աչիրաս լողափից անգամ ձմռան եղանակին երևում են Ատլանտյան օվկիանոսի հսկայական տպավորիչ ալիքները։ Այս երկիրը հայտնի է նաև դիմակահանդեսի, գաուչոների ու գանձերով լի խորտակված նավերի թանգարաններով։ Տելմա դեր Դեյմա քաղաքը հայտնի է տաք բուժիչ ջրերով։ Բարի լույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք շնորհակալություն ենք հայտնում մեր տատիկներին այս բաղադրատոմսերը ձեզ ներկայացնելու համար, մեր տատիկի դեղատոմսը բաժնում։ Այսօր խոսելու ենք այսպես բազուկի, այսպես կենարար ուժի մասին, եւ ասում են մեր առօրյան, որ մենք շատ ենք օգտագործում բազուկ, հատկապես հայերս, օրինակ բորշերի մեջ ենք օգտագործում, սալատների մեջ ենք օգտագործում, չէ՞, հացանների շատ տեսակներ կան, որոնք, այո, այն օգտակար է հանքային աղերով եւ սննդային բջջանյութերով, որոնք գերազանցում են մյուս բանջարեղեններին, այնպես որ շատ ենք օգտագործում։ Կարմիր բազուկը պարունակում է եզակի նյութ, բետային, որը օրգանիզմի նյութափոխանակությունը լավացնող հատկություն ունի։ Բազուկի մեջ պարունակում են կալիում, կալցիում, բարերար եւ մի շարք բարերար, այսպես սրտանոթային աշխատանքի համար բաղադրիչներ, որոնք էլ մեզ օգնում են, որպեսզի մեր սիրտը էլ ավելի լավ աշխատի։ Այնպես որ օգտագործում են կարմիր բազուկ, հատկապես, ինչպես ասում են, ինքը ունի արդեն գույնը, հուշում է, եթե կարմիրը արյան հետ են կապում, օգտագործում են եւ մեր սիրտը այսպես բաբախում է անսպար։ Այո, հարգելի հեռուստատեսողներիս, կարժում ես կներկայացնեմ մի քանի բաղադրատոմսեր, թե ինչպես կարելի է օգտագործել կարմիր բազուկը եւ հատկապես ինչի համար է նա օգտակարի եւ այսպիսով գնացինք։ Անքնությանը օգնում է բազուկի թարմ քամած հյութը։ Նախապես սառնարանում իհարկե 2 ժամից ավել չպետք է պահված լինի այդ բազուկը։ Հյութի մեջ ավելացնում ենք բնական մեղր 2:1 ծավալային հարաբերակցությամբ, քնելուց առաջ պետք է խմել բաժակի 1/3 չափով։ Եվ այսպիսով հաջորդը 1-ից 1.5 բաժակ բազուկը հյութակամիչով անցկացնելուց հետո 2 ժամ պահել սառնարանում, օգտագործել օրը 2 անգամ 50-ից 100 գրամի չափով, օգնում է սակավարյունության, անեմիայի դեպքում։ Եվ իհարկե երրորդը 1 թեյի գդալ բազուկի հյութը խառնել 4 թեյի գդալ գազարահյութի հետ եւ խմել։ Բուժման ժամկետը 2 շաբաթն է, կարգավորում է հեմոգլոբինը։ Եվ որպեսի օրգանիզմի այսպես նաև այս աշնան ցուրտ եղանակներին, որովհետև մենք կարող ենք ասենք, որպեսի դիմոդրողականությունը կարողանանք բարձրացնել, բազուկի հյութի վրա ավելացնում ենք հավասար քանակությամբ կիտրոնի հյութ, բնական մեղր 1:1 հարաբերակցությամբ եւ դնում ենք սառնարանի մեջ։ Օգտագործել այն 2 ժամ հետո, օրը 3 անգամ, 2-ական ճաշի գդալ այսպես չափով։ Իհարկե արդեն նշեցին, որ օգնում է դիմադրողականությունը բարձրացնելու համար։ Եվ հարգելի հեռուստադիտողներ, բազուկի, գազարի եւ խնձորի թարմ հյութերից պատրաստված կոկտեյլը առողջացնում է ստամոքսը եւ խթանում մարսողական գեղձերի աշխատանքը։ Այնպես որ կարող են օգտագործել նաեւ այդ միքսը։
Այո, եւ եթե դեմքի վրա այսպես աստղիկներ են առաջացել, կարող ենք օգտագործել հետեւյալ բաղադրությունը՝ կապված նորից բազուկի հետ, համքերած բազուկին լցնում ենք թանզիֆի մեջ եւ հյութը քամում ենք, պահում ենք 15 րոպե, ապա մեկ ճաշի գթալ ավելացնում ենք թեյի գթալով այսպես բուսայուղ եւ խմում ենք օրվա ընթացքում 3 անգամ, եւ դա էլ օգնում է, որպեսզի մեր դեմքի վրա այդ աստղիկները վիսնուշկի այսպես առաջ չլինեն, այո։ Եվ մրցակցությանը եւս շատ օգտակար է բազուկը, եւ այսպեսով 3 թեյի գդալ թարմ բազուկի հյութին ավելացնել 1 թեյի գդալ բնական մեղր եւ լավ խառնել։ Քթի կաթիլների տեսքով յուրաքանչյուր քթանցքի մեջ 2-ից 3 կաթիլ կաթեցրեք օրը 2-ից 3 անգամ, ինչպես նշեցին, շատ օգնում է մրսածությանը։ Եվ հատկապես այս բաժնում հարկ է նշել եւս մեկ անգամ, որ մեզ կարող եք հետեւել on-line հարթակներում 3wfortunatv.am եւ մեր YouTube-յան կայքեջը Fortuna Mag TV, եթե ձեզ հետաքրքրեցին այս բաղադրատոմսերը, սակայն դուք չհասցրեցիք նրան գրի առնել, ապա մեզ կարող եք հետեւել այդ on-line հարթակներով եւ շատ հանգիստ գրառել ձեզ մոտ։ Պաուզա տալով։ Այո։ Եվ շարժվենք առաջ Թաթուլ եւ այսպես կամած կամած, սակայն հաստատուն քայլերով մենք հասանք այսօրվա մեր վերջին բաժինը։ Իսկ հիմա պետք է լինի օգտակար տեսանյութ մեր ռեժիսորի կողմից։ Մեր ամենօրյա սննդակարգում իր ուրույն տեղն ունի կարմիր բազուկը։ Այն օգտակար է հանքային աղերով եւ սննդային բջջանյութով, որով գերազանցում է մյուս բանջարեղեններին։ Կարմիր բազուկը պարունակում է եզակի նյութ բետային, որն օրգանիզմի նյութափոխանակությունը լավացնող հատկություն ունի։ Բազուկի մեջ պարունակվող կալիումը եւ կալցիումը լավ են ազդում սրտի աշխատանքի վրա։ Իսկ ամենակարևոր հատկանիշն այն է, որ նույնիսկ երկար ժամանակ պահելու ընթացքում բազուկը պահպանում է իր օգտակար հատկությունները։ Բազուկի հյութն իհարկե ունի նաև հակացուցումներ։ Հիշեք, որ հյութաքամիչով անցկացնելուց հետո այն չի կարելի անմիջապես խմել, այլ պետք է որոշ ժամանակ սառնարանի մեջ պահել եւ հետո խմել, վրան որոշ քանակությամբ ջուր ավելացնելով։ Բացի այդ, բազուկի հյութը չի կարելի խմել ստամոքսի լորձաթաղանթի բորբոքման, ստամոքսի խոցի շաքարային դիաբետի դեպքում։ Բազուկը նախընտրելի է ուտել հում վիճակում, կանոնավոր օգտագործելու դեպքում բարենպաստ է անդրադառնում տեսողության վրա։ Անքնության դեպքում նյարդերը հանգստացնող միջոց է։ Սյուզաննա Նալբանդյան, Բացենյակ։ Ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ։ Ցավում ենք, որ մենք այսօր արդեն վերջի մասում ենք գտնվում, բայց ինչ արած, հետաքրքիր փաստեր ենք ներկայացնելու հենց հերոստատեսության մասին եւ իհարկե նաեւ այն դյուտի մասին, որը արվել է հայկական իրականության մեջ, որը մինչեւ հիմա արդյական է բոլոր երկրներում։ Հայաստանի այսպես հերոստատեսությունը հիմնադրվել է 1955 թվականի սեպտեմբերի 5-ին ԽՍՀՄ Գերագույն խորհրդի որոշմամբ։ Առաջին եթերը կայացավ 1956 թվականին նոյեմբերի 29-ին։ Եթերը բացեց հայկական էկրանի առաջին հաղորդավար Նարաշ Լեպչյանը եւ ցուցադրվեց առաջին գեղարվեստական կինոնկարը Մոսկվայում տեղի ունեցած հայկական գրականության ու արվեստի 10-օրյակին եզրափակիչ այսպես համարգի տեսքով։ Կար ժամանակներում, հարգելի բարեկամներ, հերոստատեսությունը իհարկե սիրելի դարձավ բոլորի կողմից եւ այն արդեն տեսանելի դարձավ քաղաքային, մշակութային, գիտաճանաչողական, ուսուցողական այլ ինֆորմացիաներով ավելի լեցուն դարձավ։ Եվ հարգելի բարեկամներ, հիշեցնենք, որ 1987 թվականին Հանրապետության յուրաքանչյուր 100 ընտանիքից 93-ը արդեն հերոստացություն էր։ Պատկերացնում եք, այն ժամանակ հերոստացություն ունենալը դա արդեն թիվ էր, իսկ հիմա բոլորը իրենց տան ամեն մի սենյակում ունեն։ Իսկ 1970 թվականին շահագործման հանձնվեց Նորքի հերոստատեսության համալիրը։ Գունարավոր այսպես պատկերների առաջին այսպես գյուտը պատկանում է Հովանես Ադամյանին, որին նաև մենք շնորհակալություն ենք հատնում, քանի որ այսօր վայելում ենք այդ պտուղները։ Այո, եւ գիտենք, որ դա մինչեւ այսօր էլ արդիական է եւ բոլորի կողմից ընդունելի, եւ այդ բոլոր գունավոր պատկերները, որ մենք տեսնում ենք հերոստատեսությամբ, հենց նրա մեր հայրենակցի գյուտի շնորհիվ է։ Եվ 1981 թվականին հերոստանգերությանը հաղորդումները հերարցակվում էին միայն գունավոր պատկերմամբ արդեն, իսկ 1987 թվականի դրությամբ Հանրապետության ռադիոալիքային այսպես գծերի երկարությունը կազմվել էր 1330 կիլոմետր, որը իհարկե այն ժամանակների համար բավականին թիվ էր կազմում։ Այո, այո, հարգելի հեռուստատեսողներ, եւ կային բազմաթիվ հետաքրքիր հաղորդումներ, որոնք որ մեծ նշանակություն եւ արժեք էին այսպես ասած վայելում հենց ժողովրդի կողմից։ Նախադպրոցական տարիքի երեխաների համար կար հատուկ հաղորդում ռուսաց եւ հայոց լեզվի ուսուցման համար, որը իհարկե շատ օգտակար հաղորդաշար է եղել, ինձ թվում է։ Առանձին հաղորդումներ էին նվիրվում հայոց պատմությանը եւ իհարկե այդ ժամանակների գրականությանը։
Գեղարվեստական հաղորդումներից լայն ճանաչում են ունեցել դրական կամուրջներ հաղորդումը, մեր լեզուն մեր խոսքն է, որը ՀԽՍՀ պետական մրցանակի է արժանացել 1985 թվականին, եւ եւս մեծ ճանաչում են վայելել հետեւյալ հաղորդումները՝ Բյուրակն, Նորք, Հայ երգի ակումբ, երաժշտական կյանք եւ երաժշտական փոստարկը, որը նաեւ եւ մենք էլ ենք ականատես եղել եւ ականատես ենք լինում 1970 թվականին ստեղծվել է հեռուստատեսային կինո նկարների Երևան ստուդիան, ստուդիայի թողարկած մի շարք կինոնկարներ միութենական փառատոնների մրցանակակիրներ են եղել, իսկ Ձորի Միրոն, Արամ Խաչատրյան, Անուշ եւ Քարիակ ժապավեններն արժանացել էին հեռուստատեսային ֆիլմերի համամիութենական փառատոնների գլխավոր մրցանակներին։ Իհարկե խոսել հեռուստատեսության մասին կարելի է անդադար խոսել, սակայն մեր եթերաժամը այսօրվա համար սպառվեց, հարգելի հեռուստատեսողներ, շնորհակալություն օրը մեզ հետ սկսելու համար։ Փորձեցինք այսօր ձեզ մատուցել գեղեցիկը, հետաքրքիրը եւ միաժամանակ օգտակարը։ Միշտ միացեք Ֆորտունա մարզայինին եւ եղեք երջանիկ։ Հաջողություն ձեզ, մնացեք բարյավ եւ հաճախ ժպտացեք։